Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ոստիկանությանը վերապահված լիազորությունների շրջանակներում օրեր տևած օպերատիվ հետախուզական բազմակողմանի միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացան, որ Իրանի և Հայաստանի մի խումբ քաղաքացիներ ձևավորել են հանցավոր խումբ և Իրանից թմրամիջոցներ են ներգրում Հայաստան, զբաղվելով նաև դրանց իրացմամբ։ Նրանք հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ։ Այսպես փետրվարի 9-ին թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները մայրաքաղաքի Ջանիբեկյան փողոցում հայտնաբերեցին ու մեքենայով հանդերձ ոստիկանության Մաշտոցի բաժին բերման ենթարկեցին Աշոտ Շահբազյանին։ Երևանի բնակիչ 42-ամյա Շահբազյանի խուզարկությամբ հայտնաբերվեց փայլատի թեղե փաթեթներով ափիոն և մեթամֆետամին թմրամիջոցների նման զանգվածներ։ Բերման ենթարկվածը մեքենայից իրավապահներին ներկայացրեց նաև հերոինի և մարեխուանայի նման զանգվածներ կաթուցիչով։ Նույն օրը թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզների հետ համատեղ հենց Էրեբունի համայնքում հայտնաբերեցին ու ոստիկանության տարածքային ստորաբաժանում բերման ենթարկեցին Կարեն Մանուկյանին, Իրանի քաղաքացիներ 60-ամյա Մոհմադ Թաբարսիին ու 48-ամյա Շահաբոլլահ Ռավեշինին։ Երևանի բնակիչ 29-ամյա Մանուկյանը տարված բացատրական աշխատանքների շնորհիվ իրավապահներին ներկայացրեց ափյոն տեսակի թմրամիջոց։ Մոհմադ Թաբարսիի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին 70 գրամից ավելի հերոին և մեթամֆետամին տեսակի թմրամիջոցների նման զանգվածներ։ Տաքսի ավտոմեքենայի մեջ, որով շրջել էր Մոհմադ Թաբարսին, ևս մեթամֆետամին հայտնաբերվեց։ Իրավապահները խուզարկեցին նաև նրա վարձակալած բնակարանը, որտեղ հայտնաբերվեցին տարբեր քաշերով կոկային թմրամիջոցի նման զանգվածներ, պոլիեթիլենային տոպրակով փաթեթավորված։ Շահաբոլլահ Ռավեշինի խուզարկությամբ ևս թմրամիջոցներ հայտնաբերվեցին, մասնավորապես ափիոնի, հաշիշի և հերոինի նման զանգվածներ։ Նախաքննական մարմնում հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության քնչական կոմիտեի, պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզական և շնագիտական բաժնի ծառայողները դատարանի որոշմամբ խուզարկեցին Շահաբոլլահ Ռավեշինի վարձակալած շինությունը, որը գտնվում է Երևանի Սևանի փողոցում։ Իրավապահները հայտնաբերեցին մեթամֆետամին, ափիոն և մարիխուանա թմրամիջոցների նման զանգվածներ, ինչպես և սնդիկի նման 1 կիլոգրամից ավելի զանգված։ Ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողներն այսքանով չսահմանափակվեցին։ Շարունակելով իրացնել օպերատիվ ճանապարհով ձեռք բերած տեղեկությունները, նրանք դարձյալ փետրվարի 9-ին Ավանի Դուրյան թաղամասում հայտնաբերեցին ու ոստիկանության Նոր Նորքի բաժին բերման ենթարկեցին 35-ամյա Արնո Մկրտչյանին ու 37-ամյա Արմեն Կիրակոսյանին, կասկածանքը թմրամիջոց պահել և օգտագործել։ Բերման ենթարկվելու ընթացքում Արնո Մկրտչյանի վարած մեքենայի սրահից տոպրակ է դուրս նետվել։ Տարածքի զնությամբ հայտնաբերված տոպրակում մեթամֆետամին թմրամիջոց միջոցին նման զանգված կար։ Չակերտավոր ասած, ապօրինի թմրաշրջանառության շղթան այսքանով չսահմանափակվեց։ Փետրվարի 11-ին ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները Էրեբունու բաժին բերման ենթարկեցին ազգությամբ հայ, Իրանի քաղաքացի 56-ամյամի տղամարդու, քրեական հետախույզների տվյալներով նա ևս զբաղվում էր ապօրինի թմրաշրջանառությամբ։ Տղամարդու անձնական խուզարկությամբ իթիվս այլ իրերի հայտնաբերվեց ծալովի դանակ։ Դատարանի որոշմամբ ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները խուզարկեցին նաև նրա Մերսեդեսը, որը տեղափոխվել էր ոստիկանության Էրեբունու բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Խուզարկության ընթացքում բերման ենթարկվածն իրավապահներին ներկայացրեց մեկ տարա, որն առաջին հայացքից աղով էր լցված, բայց միայն առաջին հայացքից։ Աղով տարայում թաքցված էր պոլիեթիլենային տոպրակներով փաթեթավորված երկու զանգված, որոնք ըստ բերման ենթարկվածի կրիստալ կամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ են։ Զանգվածներն ընդհանուր 100 գրամից ավելի էին։ Իրավապահները պարզել են, թե բերման ենթարկվածներից ով ու միցե թմրամիջոց ձեռք բերել։ Տեղեկությունը չեն հրապարակում, հաշվի առնելով նախաքննության շահերն ու անմեղության կանխավարկածը։ Ապօրինի թմրաշրջանառության փաստերով քրեական գործեր են հարուցվել, հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են դեպքերի բոլոր հանգամանքները պարզելու և նոր հանցադրվագներ բացահայտելու ուղղությամբ։